Ավելի գեղեցիկ ու թանկ բան, քան հայրենիքն է, մարդ արարածը չունի։ Անհայրենիք մարդը աղքատ է։ Հարստություն եմ մաղթում ձեզ, եթերում Կիրակ Նորյաժամն է։ Բարի երեկո, նախ թողարկման բովանդակությունը համառոտ։ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների զարգացման նոր միտումները, համաեվրոպական կուսակցության կառույցի նստաշրջանի հիմնական ուղերձները, հին մայրցամաքի էլիտայի իռլանդական կանգառը։ Համարտկային վերաբերմունքի մնջացած խոսուն վկան, տավուշցի ծերուն ու տանջալի ծարկածները մուղամասեր հարևանների եվրափարախներում, Մամիկոն Պապի ակամա ուղևորության վերջին կանգառը, մարդակերություն ի հեճուկս մարդասիրության։ Վիրտուալ խարդախության հայաստանյան զոհերը, կիբեռնշանախոսություն հորինված ծանրոցներով, համացանցային ռոմանտիկ հարաբերությունների քրեական անգրվանը։ Կոտայքի մարզում կրկին բողոքում են գյուղական անասնաբույժի բացահայտումներն ու ընտանի կենդանիների ազատ անկումը, բրուցելիոզի ուրվականն է շրջում այս գյուղում։ Եվրաքսակների ուղևորությունը դեպի Հայաստան, մեր երկիրը ներդրումների համար նպաստավոր գոտի եւ ռազմավարության տնտեսական բաղադրիչը։ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների զարգացման նոր միտումներ ուրվագծվեցին Դուբլինում։ Հին մայրցամաքի ամենաազդեցիկ քաղաքական ուժի համագումարը առանց չափազանցության կարելի է համեմատել ամենահեղինակավոր գագաթաժողովի հետ։ Իհարկե, ուշադրության կենտրոնում բունկուսակցական խնդիրներից բացի ուկրաինական զարգացումներն էին։ Եվրամիության 12 պետությունների ղեկավարներից զատ նաև ոչ անդամ երկրների, այդ թվում Հայաստանի Հանրապետության նախագահն էր մասնակցում։ Եվրոպական քաղաքական իշխանական էլիտայի իռլանդական կանգառը Արկադի Գրիգորյանի տեսանյութում է։ Բեռնարդ Շոու, Սեմյուել Բեքեթ, Օսկար Ուայլդ, Ջոնաթան Սվիֆտ։ Համաշխարհային գրականության այս մեծերին միավորում է Դուբլինը։ Ժամանակին վիկինգների նավահանգիստ, հետո արդեն հանրահայտ Trinity College-ով գիտական, այսօր նաև տնտեսական խոշոր կենտրոնը մարտի 6-ին 2 օրով նաև համաեվրոպական քաղաքական կենտրոնն էր։ Հին աշխարհի քաղաքական ամենաազդեցիկ ուժի լիագումար նստաշրջանի օրակարգում երկու գլխավոր հարցեր։ Եվրահանձնաժողովի նախագահի թեկնածուի ընտրություն եւ դիրքորոշում ուկրաինական դեպքերի առնչությամբ։ Եվրախորհրդանում ամենամեծ խմբակցություն ունեցող ԵԺԿ համագումարին Եվրամիության 12 պետությունների ղեկավարներից բացի նաև ոչ անդամ 6 երկրի, այդ թվում Հայաստանի նախագահն էր մասնակցում։ Հայաստանը ներկայացվում է որպես Եվրամիության ոչ անդամ կարևորագույն երկիր։ Եվրոպական ընտանիքի մտահոգող թիվ 1 թեման ուկրաինական ճգնաժամն է։ Դուբլինում նաև պաշտոնական Երևանի տեսակետը հնչեց։ Ուկրաինայի իրադարձությունները լուրջ մտահոգության առարկա են բոլորիս համար։ Խորապես ցավում ենք, որ Կիևում եղան մեծաքանակ մարդկային զոհեր։ Ստեղծված իրավիճակում անհրաժեշտ է անել առավելագույնը լարվածության թուլացման եւ երկխոսության միջոցով ողջամիտ լուծումներ գտնելու ուղղությամբ։ Տարբեր ուղղություններով երկխոսության փորձ Հայաստանն արդեն ունի։ Աշխարհաքաղաքական տարբեր կենտրոնների հետ աշխատելու մոդելը համադրությունն է։ Նախագահն այս դիրքորոշումը վերահաստատեց ԵԺԿ ամբիոնից։ Ինչպես եւ նախկինում գտնում ենք, որ հարաբերությունների ընդլայնումն ու խորացումը մի գործընկերոջ հետ չպետք է հանգեցնի նոր բաժանարար գծերի ձևավորմանը։ Հայաստանը շարունակելու է շահերի համադրությանն ու ներդաշնակեցմանն ուղղված իր քաղաքականությունը։ Մաքսային միությանն անդամակցելու հայտ ներկայացած Հայաստանը շարունակում է օգտվել Եվրամիության հետ առևտրի արտոնյալ ռեժիմից։ Լիարժեք օգտվելուն խանգարում է Եվրոպայի վերջին փակ սահմանը։ Թուրքիան նաև հակադրվում է եվրոպական ու համամարտկային այլ արժեքների, հիշեցրեց Սերժ Սարգսյանը։ Այսօր, երբ մարդկությունը ոգեկոչում է առաջին աշխարհամարտի 100-ամյակի սարսափը, Թուրքիան ոչ միայն չի հրաժարվում ժողովրդական իր քաղաքականությունից, ոչ միայն փորձում է մոռացության մատնել հայոց ցեղասպանության միլիոնավոր զոհերի հիշատակն ու անտեսել հայրենազրկված ժողովրդի պահանջը, ոչ միայն չի ապաշխարում կատարվածի համար, այլ շարունակում է Հայաստանին եւ հայերին վնասելու ազգատյաց եւ այլատյաց արմատներ ունեցող քաղաքականությունը։ Անարդարության ու այլատյացության դեմ պայքար։ Սրանք եւս եվրոպական արժեհամակարգի առանցքային սկզբունքներ են։ Մինչդեռ Եվրախորհրդի անդամ երկիրը տրամագծորեն հակառակն է անում։ Չտեսնելու տալը վտանգավոր է բոլորի համար։ Նախագահը զգոնության կոչ արեց։ Այլևս երբեք մեր իսկ կարգախոսն էր, որ ծնվեց երկու աշխարհամարտերի արհավիրքներից։ Բայց այդ կարգախոսը կյանքի կոչելու միայն մեկ ձև կա՝ հիշել, դատապարտել եւ պահանջել։ Մեզ համար անընդունելի եւ անհասկանալի է,
երբ մենք հանդուրժում ենք ֆաշիզմի որևէ դրսևորում, երբ ձևացնում ենք, որ չենք լսում Եվրոպայի խորհրդի անդամ պետության Ադրբեջանի նախագահի ելույթը, երբ նա բացեիբաց ատելություն եւ թշնամանք է քարոզում, որպեսզի արևելյան գործընկերությունն աշխատի, մենք պետք է շիտակ եւ ազնիվ լինենք միմյանց հուզող հարցերում։ Երևանը համենայն դեպս այդ կերպ է աշխատել ու աշխատում գործընկերների հետ։ Բրյուսելի համար հասկանալի գործելավոճ է։ Օրերս հաստատվեց 2014-15 թվականների Հայաստան-Եվրամիություն գործողությունների ծրագիրն ապահովող միջոցառումների ցանկը։ Մենք հանձնառու ենք շարունակել մեր ջանքերը Եվրոպական միության հետ գործուն կարգեր ձևավորելու ուղղությամբ, որոնք մի կողմից արտացոլում են Եվրամիության հետ Հայաստանի նախորդ քննարկումների բովանդակությունը, մյուս կողմից համատեղելի են համագործակցության մյուս ձևաչափերի հետ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Շնորհակալ եմ։ Մայիսին Եվրահանձնաժողովի նախագահի ընտրություններն են։ Գործող նախագահ Ժոզե Մանուել Բարոզուն ԵԺԿ անդամ է։ 39 երկրի 73 կուսակցություն միավորող քաղաքական ուժը կրկին հավակնում է ղեկավարել Եվրահանձնաժողովը։ Նախապես առաջադրված 3 թեկնածուներից ընտրվում է Լյուքսեմբուրգի նախկին վարչապետ Ժան-Կլոդ Յունկերը։ ԵԺԿ-ն հենց նա կներկայացնի Եվրահանձնաժողովի նախագահի ընտրություններում։ Արկադի Գրիգորյան, ժամալրատվական։ Նախագահ Սարգսյանի Դուբլինում հնչեցված ադրբեջանական այլատացության ու ֆաշիզմի թեմային է առնչվում մեր հաջորդ տեսանյութը։ Անցնող շաբաթվա թոփ իրադարձություններից մեկն էլ ակամա ճանապարհորդ ու դիվերսանտ դարձած Մամիկոն Պապի վերադարձն էր հայրենիք։ Սահմանից այն կողմ անմարդկային վերաբերմունքի արժանացած Տավուշցի ծերուն ու տանջալից արկածները մեր մուղամասեր հարևանների եվրափարախներում թերևս սարսափ ֆիլմի լավ սցենար կարող են դառնալ։ Միայն հիվանդ ու մոլագար հասարակության ծնունդ ճիվաղները կարող էին կտանքների ենթարկել հիվանդ ծերունուն, անմարդկային պայմաններում պահելով նրան լկտիաբար հանձնել Կարմիր խաչի միջնորդներին։ Այս պատմությանը վերաբերող տեսանյութը արդեն պատրաստ էր, երբ հայտնի դարձավ, որ Մամիկոն Խոջոյանի հեռավոր ազգականներից մեկը 23-ամյա երիտասարդն է նույն կերպ հայտնվել սահմանից այն կողմ ու գերավարվել։ Մանրամասնում է Սպարտակ Գրիշյանը։ 77-ամյա Մամիկոն Խոջոյանը ծնվել եւ մեծացել է Վերին Կարմիր աղբյուրում։ Հայրենի գյուղից երբեք ոդկա այն կողմ չի դրել, ու չէր էլ դնի, եթե չլիներ հունվարի 28-ը։ Չնայած հոգեկան շեղումներին եւ տարօրինակություններին 77-ամյա ծերունին շատ բարի էր եւ մարդամոտ։ Գյուղացիներն ասում են, որ նա նաեւ շատ աշխատասեր էր, քանի որ հենց նրան էր վստահված գյուղի այգիների մեծամասնության ոռոգման աշխատանքը։ Նա ամեն գարուն ջրում էր այգիները, իսկ այս գարուն գյուղում չէ։ Ու եթե անգամ գյուղում լիներ, այսուհետև դժվար թե Մամիկոնը կարողանա ձեռքը բահ վերցնել։ Մինչև կորելը վերջին անգամ Մամիկոնին տեսել էին գյուղի գերեզմանատան մոտ, ասել է գնում է խաղող հավաքելու, ծերունուն լուրջ չէին ընդունել եւ հարցեր չէին տվել, ժամեր անց հայտնվել է հարևան երկրի տարածքում։ Մամիկոն Խոջոյանի առաջին կադրերն են Ադրբեջանում, Թովուզում նրան գտած գյուղացիները հեռախոսով են նկարել, մինչև Ադրբեջանի իրավապահներին հանձնելը եւ մինչև անպաշտպան ծերունուն դիվերսանտ ներկայացնելը։ Մամիկոն Պապը քայլում է ինքնուրույն, թևին կոտրվածի հետքեր չկան։ Որոշ ժամանակ անց է միայն հայտնի դառնում, որ նրան վիրահատում են, միայն հետո կպարզվի, որ վիրահատությունը անմարդկային իրականություն է թաքցնելու համար է։ Մեկ ամիս անց զինվորների ուղեկցությամբ Կարմիր խաչի ներկայացուցիչները կարողանում են հայրենիք վերադարձնել 77-ամյա ծերունուն։ Իջևանի բժշկական կենտրոնը մարտի 4-ից 6-ը լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում էր։ Հենց այստեղ են բժիշկները սկսել մանրամասն զննել խոշտանգումների հետքերը, հրազենային վնասվածք աջ թևի շրջանում, կոտրված կողոսկրեր, այրվածք գլխի շրջանում, կապտուկներ ոտքերի եւ ձեռքերի վրա, կոտրված են ականջները, ներքին օրգանների աշխատանքը եւս խաթարված է։ Հոգեկան վիճակի մասին խոսք լինել չի կարող։ Գիտակցությունը կորցրել է, ոչ մեկի չի ճանաչում, տղերացնել չի ճանաչում, իսկ որ եկել է մոտը կանգնում հարցնում է պապին ճանաչում ես, Մոսկվայից եկել չի ճանաչում։ Մամիկոն Պապին դուստրերն են խնամում, մշտապես հոր կողքին են, ծերունու մղձավանջները նաև նրանց հանգիստ չեն տալիս, ասում են վեր է թռչում, երբ սպիտակ խալատ կամ անծանոթ տղամարդ է տեսնում, ճաշը աղի չի ուտում, նյարդայնանում է աղի համը զգալիս, ենթադրում են, որ հորը խոնավ մութ փոքր սենյակում են պահել, քնել է գետնին, բետոնի վրա, անհասկանալի զառանցանքների մեջ շատ խոսքեր չեն հասկանում, բայց խոստովանում են, որ նախկին տարօրինակությունները չարյաց փոքրագույնն էին։ Քնած ժամանակ ես ուզում եմ դուրս գամ, ուզում եմ իշտեմ հողի վրա պարկեմ, վայ, ես ուզում եմ գոմի հետևով փախնեմ, վայ, պատուհանա,
այն ցակով կփախնեմ, հլա ուղեղը ստեղ չի, ուղեղը իրանց մոտ է։ Ես գիտեի, որ մի բան կանեմ, անհնարին է Թուրքի մոտ ընկնի, ուզում է տարիքը լինի, ուզում է ջահիլը լինի, նրանք իրանց դաժանություն անելու են, բայց ոչ էս դաժան։ Սասուն Շահինյանը Խոջոյանին առաջինը զննած բժիշկն է, վիրաբույժը կասկածներ ունի, որ վիրահատությունն ու արտահանձնման ժամանակ աջ ձեռքի գիպսը հրազենային վնասվածքը թաքցնելու համար է, բացի այդ, հիվանդանոց բերելու պահին Խոջոյանը եղել է հոգեմետ դեղերի ազդեցության տակ։ Երբ որ մենք ընդունեցինք, ինքը բազմաթիվ խնդիրներ ուներ, առաջինը նախ դժվար էր կոնտակտի մեջ մտնում, հավանաբար որոշակի նեյրոլեպտիկ դեղորայքի ազդեցության ներքո էր ինքը գտնվում։ Այս պահին Խոջոյանը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում է, մինչ բժիշկները պայքարում են նրա կյանքի համար, սահմանի գրեթե նույն հատվածում, ադրբեջանական Թովուզ գյուղի մոտ մառախուղի պատճառով մոլորվել եւ սահմանը հատել է կրկին Կարմիր աղբյուրի մեկ այլ բնակիչ, Մամիկոն Պապի հեռավոր ազգականը, Արսեն Խոջոյանը։ Տեղում զանգեց իրան մորը, ասի ուր Արսենը, ասես ներքևի զոնայում է, որտեղ որ ոչխարապահում ընդեղ է հիմա։ Քան օր որ ընդեղ է, ասես 3 օր է։ Այսօր կեսօրին զանգելա, ուղղակի հարցել ոնց եք, ինչ եք, այդքանը։ Ասեց մառախուղա ոչխարներ են պահում, խելոք տղա է, չափազանց խելոք։ Իրանք շատ վատապրող ընտանիք են, 7 հոգի են ընտանիքում, 7 երեխաներ են, հայր, մայր, ինքը հոր հետ ոչխարապահում, մայրն էլ գյուղապետարանի հավաքարարներից է, տան մեծը ինքն է, փոքր երեխան կարծեմ 3 տարեկան է։ Կարմիր խաչի գրասենյակից մանրամասներ չեն հաղորդում, ադրբեջանական Կարմիր խաչն էլ լռում է։ Ավագ Խոջոյանին խոշտանգելու մասին բարձրաձայնելը գուցե եւ ինչ-որ բանով օգնի կրտսերին։ Դժվար է հավատալ ադրբեջանական մարդասիրությանը, քանի դեռ թարմ փաստերը ձեռքի տակ են։ Սպարտակ Գրիշյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։ Ուկրաինայի մասնավորապես Ղրիմի շուրջ ծավալվող իրադարձությունները գնալով ավելի ու ավելի են լարվում։ Տպավորությունն այնպիսին է, որ աշխարհը աստիճանաբար վերադառնում է սառը պատերազմի ժամանակաշրջան։ Աշխարհաքաղաքական բարիկադների մի կողմում Արևմուտքն է իր ակնհայտ ուկրաինամետ կեցվածքով, մյուս կողմում Ռուսաստանը իր կենսական շահերը պաշտպանելու վճռականությամբ։ Ակնհայտ է, որ անցկացվելիք հանրաքվեի վերջնարդյունքում Ղրիմը հայտարարելու է Ռուսաստանի Դաշնությանը անդամակցելու մասին։ Ակնհայտ է նաև այն, որ Ռուսաստանը գրկաբաց ընդունելու է առաջարկը։ Մինչ այդ ամերիկյան ռազմանավերը արդեն սև ծովում են, իսկ եվրոպացիներն էլ քննարկում են Ռուսաստանի դեմ կիրառվելիք տնտեսական պատժամիջոցների հարցը։ Գազպրոմն էլ հայտարարում է գազամատակարարման դադարեցման հնարավորության մասին։ Ուկրաինային պատուհասած տնտեսական ճգնաժամի մեղման նպատակով եվրոպացիները պատրաստվում են թեթևացնել սեփական քսակները 15 միլիարդ դոլարով։ Սոֆի Եղեզարանն է պատմում։ Այս շաբաթվա ամենասկանդալային իրադարձությունը թերևս Քեթրին Էշթոնի եւ Էստոնիայի արտգործնախարար Ուրմաս Պաետի հեռախոսազրույցի ձայնագրության հրապարակումն էր, որի ընթացքում էստոնացի արտգործնախարարը նշել էր, թե մարդկանց վրա կրակող դիպուկահարներին վարձել էին ոչ թե իշխանությունները, այլ ընդդիմության առաջնորդները։ Պաետի խոսքով այդ իսկ պատճառով նոր իշխանությունները չեն ցանկանում հետաքննել տեղի ունեցած ստույգ հանգամանքները։ Ավելի ուշ Էստոնիայի արտգործնախարարությունը հաստատել է ձայնագրության իսկությունը։ Նախորդին Ուկրաինայի վարչապետ Արսենի Յացենյուկը հայտարարել էր, թե Եվրամիությունն ու Կիևը որոշել են առաջիկայում ստորագրել ասոցացման պայմանագրի քաղաքական մասը։ Յացենյուկը նաև տեղեկացրել էր, որ Եվրամիությունը Ուկրաինային 15 միլիարդ եվրո է տրամադրելու։ Միաժամանակ Եվրամիության առաջնորդները կոչ են անում Ռուսաստանին անհապաղ դուրս բերել զորքերը Ուկրաինայի տարածքից, սպառնալով պատժամիջոցներ կիրառել։ Օրերս էլ Ղրիմի գերագույն խորհուրդը ինքնավարության Ռուսաստանի կազմ մտնելու միաձայն որոշում է ընդունել։ Ինքնավարության կարգավիճակի վերաբերյալ հանրաքվեն որոշվել է անցկացնել մարտի 16-ին։ Իսկ ինչ վերաբերում է այսպես կոչված պատմական արդարությանը, հարկ է հիշեցնել, որ իշխանությունը Ղրիմում դարերի ընթացքում անընդմեջ փոխվել է։ Սակայն վերջին 200 տարում Ղրիմը եղել է նախ ռուսական կայսրության, այնուհետև Խորհրդային Միության կազմում։ Իսկ 1954 թվականին, երբ նշվում էր Պերեասլավյան Ռադայի 300-ամյակը, Կոմկուսի կենտկոմի առաջին քարտուղար Նիկիտա Խրուշչովը իբրև նվեր Խորհրդային Ուկրաինային է փոխանցել Ղրիմի շրջանը։ Президиумы Верховных Советов РСФСР и Украинской ССР вошли в Президиум Верховного Совета СССР с совместным представлением о передаче Крымской области из состава Российской Советской Федеративной Социалистической Республики в состав Украинской Советской Социалистической Республики. Սա նախադեպ մի քայլ էր, քանի որ խորհրդային սահմանադրության մեջ ակնարկ անգամ չի եղել, որը թույլ կտար խորհրդային հանրապետություններին տարածքներ փոխանցել միմյանց։ Ղրիմը Ուկրաինային է փոխանցվել հետևյալ ձևակերպմամբ։
Հաշվի առնելով Ղրիմի եւ խորհրդային Ուկրաինայի տնտեսական ընդհանրությունները, տարածքային մերձավորությունը եւ մշակութային սերտ կապերը, 1954 թվականի հունվարի 25-ին Կոմկուսի կենտկոմի նիստում հաստատվել է Ղրիմը խորհրդային Ուկրաինայի կազմ փոխանցելու մասին նախագիծը։ Հարցը որոշվել է 15 րոպեում։ Որոշմանը դեմ է եղել միայն Մոլոտովը։ Բոլորը լուր համաձայնել են։ Իրադարձությունը մինչև այժմ միանշանակ գնահատականի չի արժանացել։ Խորհրդային ղեկավարության այսօրինակ որոշման շարժառիթը բազմաթիվ, այդ թվում անեկդոտային վարկածների տեղիք է տվել։ Չգտնելով տրամաբանական որևէ հիմնավորում, ժողովուրդը կանգ է առել սովորական լեգենդի վրա։ Ծնունդով ուկրաինացի Խրուշչովը որոշել է նվեր անել ուկրաինացի կնոջը։ Շրջանառվող մեկ այլ վարկածի համաձայն Խրուշչովը Ղրիմը նվիրել է հարբած առատաձեռնության պոռթկման ժամանակ, 2 բաժակ կոնյակից հետո։ Որոշ պատմաբաններ էլ մնում են այն համոզմանը, թե Խրուշչովը Ստալինի մահից հետո իշխանության գալով սկսել է հող պատրաստել քաղաքական հալածանքների դադարեցման եւ անձի պաշտամունքի վերացման համար։ Սակայն նա 1938-ից 47 ընկած ժամանակահատվածում լինելով կենտկոմի առաջին քարտուղար ակտիվ մասնակցություն է ունեցել Ուկրաինայի հալածանքներում եւ Ուկրաինայի առջեւ որոշ չափով մեղքերը քավելու համար Ղրիմը նվիրել է ուկրաինացիներին։ Ինչևէ սահմանադրությունը պահանջում էր հանրաքվե անցկացնել, որն այդպես էլ չի կայացել։ Չնայած այն ժամանակ ոչ ոք էլ չէր կարող ենթադրել, որ մի օր խորհրդային միությունը կփլուզվի եւ վարչական սահմանները կդառնան պետական։ Այնուամենայնիվ ԽՍՀՄ փլուզվեց, Ուկրաինան դարձավ անկախ, սակայն ինչպես ասում են ռուս փորձագետները, նվերը այդպես էլ չվերադարձվեց։ Սոֆի Եղեզարյան, ժամալրատվական։ Համաշխարհային տնտեսության դինամիկ ընթացքով պայմանավորված հնարավոր վերաձևումները թույլ նոր զարգացող տնտեսությունների համար տարատեսակ մարտահրավերներ են պարունակում։ Հարկ է նկատել սակայն, որ մարտահրավերներին զուգահեռ մեր նման երկրներին նաև նոր հնարավորություններ են ներկայանում։ Խոստումնալից հնարավորություններ, մասնավորապես հարաբերությունների նոր մակարդակ Եվրամիության հետ մաքսային միությանը մեր երկրի անդամակցության զուգակցության հաշվին։ Դյուրընկալելի լինելու համար պարզաբանեմ, Հայաստանը կարող է շահավետ հարթակ հանդիսանալ մաքսային միության եւ Եվրամիության անդամ երկրների համար։ Իսկապես ինչն է խանգարում մեր երկրին կյանքի կոչել հայտնի չինական առակը։ Աննա Բալյանի տեսանյութում են հարցերի պատասխանները։ Սա մաքսակետ է, բայց ոչ սահմանին։ Բիզնեսի համար անհրաժեշտ արտասահմանյան բեռները ուղիղ այստեղ են բերում, անցկացնում ռենտգեն սարքով, հենց մեքենայով բարձրացնում 80 տոննա կշռող կժեռքին ու տանում պահեստ։ Այս ամենը առանց արտահանման ու ներմուծման մաքսավճարների։ Հայաստանի ազատ տնտեսական գոտին է։ Ինչպես տեսնում եք, սենյակները տարբեր չափսի են եւ կարող են բավարարել ցանկացած շահառուի պահանջներ։ 20%-ով էժան ինտերնետ կապ, խստացված հսկողություն, Մերգելյան ինստիտուտի ու Մարս գործարանի տարածքներում մոտ 100,000 քառակուսի մետրի վրա տարածվող ազատ տնտեսական գոտիները պատված են փշալարերով ու հսկվում են տեսախցիկներով։ Պահեստները դեռ խորհրդային տարիներին կառուցվել են հարավսլավական մոդելով։ Ձմռանը տաք են, ամռանը հով, լույսը թափանցում է օրվա բոլոր ժամերին։ Այստեղ ամեն ինչ կա բիզնեսի ապահովության համար։ Ընկերությունը պիտի նախ իր գործունեությունը համապատասխանի մեր տված ուղղություններին։ Բիոտեխնոլոգիա, ճշգրիտ ինժեներիա, հայ-թեք ոլորտը, Առավելագույնը 15 օր եւ էկոնոմիկայի նախարարությունը հաստատում է գործունեության թույլտվությունը։ Հայաստանի ազատ տնտեսական գոտիները տալիս են առավելագույն արտոնություններ։ Բացի եկամտահարկից, մնացած բոլոր հարկերը զրոյացված են։ Մյուս երկրներում այդպես չէ։ Կառավարությունում կարծիքները բախվել են, արժե արդյոք բոլոր հարկերը վերացնել ու եկել եզրակացության։ Այս եւ այլ արտոնություններով կարելի է բռնել համաշխարհային բիզնես օվկիանոսի ամենահեռանկարային ձկներին։ Կա գեղագործության ոլորտում, կա գարերի մշակման ոլորտում ծրագիր, որը քննարկվում է, կա նաև գյուղատնտեսության ոլորտում ծրագիր, որը քննարկվում է։ Եվրոպական այս ընկերություններին Հայաստանի ներդրումային միջավայրը գրավել է այս տարի։ Նրանք հաշվել են իրենց արտադրանքի ինքնարժեքի վրա ազդող գործոններն ու համոզվել Հայաստանում ձեռնտու է արտադրություն սկսել։ Էլեկտրաէներգիայի գինը Հայաստանում գրեթե 3 անգամ, 2-ից 3 անգամ ավելի էժան է, քան Եվրոպայում։ Աշխատուժը նայած ոլորտից իհարկե կարող է 2 անգամից մինչև 10 անգամ ավելի էժան լինի։ Արտասահմանյան խոշորագույն ներդրողները Հայաստանի տնտեսության մեջ 2012 թվականին Ֆրանսիա 230 միլիոն դոլար, Ռուսաստան 122, Արգենտինա 54, Գերմանիա 48, Շվեյցարիա 44, Սեյշելյան կղզիներ 23, Ամերիկայի Միացյալ Նահանգներ 14, Լյուքսեմբուրգ 13, Լիբանան 13, Մեծ Բրիտանիա 8.9 միլիոն դոլար։
Վերջին տարիներին ներդրումները նվազել են, քաղաքական նոր իրողությունները սակայն Հայաստանի համար ներդրումային նոր հնարավորություններ են բացում։ Հայաստանը ազատ առևտրի համաձայնագիր ունի ԱՊՀ երկրների հետ։ Մեր երկրում արտադրված ապրանքները այդ տարածք կարող են մտնել առանց մաքսային վճարների։ Մաքսային միությանը միանալու դեպքում մեր արտադրանքը 170 միլիոնանոց շուկայում կվաճառվի ներքին կանոններով։ Եթե արտասահմանյան ընկերությունները Հայաստանում արտադրություն հիմնեն կամ կիսաարտադրանքը բերեն ու մեր երկրում ավարտելով մաքսային միություն արտահանեն, պատրաստված է Հայաստանում պիտակով, կազատվեն շատ հարկատեսակներից։ Շատերը խնդիր ունեն այնտեղ սերտիֆիկացնելու իրենց ապրանքները։ Շատերը ունեն խնդիր էժանացնելու իրենց ապրանքի գինը։ Երկու դեպքում էլ Հայաստանը իրենց համար շատ հետաքրքիր կարող է լինել։ Օտարերկրյա ներդրումները Հայաստանում 2012 թվականին այս կերպ են բաշխվում։ Հանքարդյունաբերության ոլորտում Խորվաթիան $878,000 է ներդրել, Կիպրոսը $1,069,000, Նիդերլանդները $48,123,000։ Սննդի արտադրության ոլորտում Ֆրանսիան ներդրել է $4,500, խմիչքների արտադրության մեջ Ֆրանսիան 19 միլիոնից ավելի, Լյուքսեմբուրգը $3,539,000, Միացյալ Թագավորությունը $14,000, հագուստի արտադրության մեջ Գերմանիան ներդրել է $14,500, հեռահաղորդակցության ոլորտում Ֆրանսիան $210,800, կացության կազմակերպման ոլորտում Կիպրոսը $4,156,000, ծրագրային ապահովման մշակման մեջ Գերմանիան $5,500, սպորտի, զվարճությունների եւ հանգստի կազմակերպման մեջ Միացյալ Թագավորությունը ներդրել է $124,500։ Ազատ տնտեսական գոտու տարածքում նորագույն տեխնոլոգիաներով արտադրության կազմակերպման հետաքրքիր առաջարկներ կան, որոնք 300,000-ից մինչև մի քանի միլիոն դոլարի ներդրում են խոստանում։ Ամերիկյան, ռուսական, հնդկական, չինական ու հայկական ընկերությունները կարտադրեն անօդաչու ինքնաթիռներ գյուղատնտեսության մեջ աշխատելու համար, այլընտրանքային էներգիա, նոր դեղամիջոցներ, կվերամշակեն գյուղմթերքը։ Բերել են նոր տեխնոլոգիա, ճիշտ ասեք, արդեն ներդրում եթե կատարում են երկրի մեջ, արդեն մեծ օգուտ է։ Աշխատատեղեր են բացվում։ Հայաստանը գրավիչ է ապրանքները արտոնյալ պայմաններով ոչ միայն Եվրոպայից մաքսային միության շուկա, այլև հակառակ ուղղությամբ հոսք ապահովելու համար։ Մեր երկրին Եվրոպան տրամադրել է GSP+ համակարգին միանալու արտոնություն։ Սա նշանակում է, եթե մաքսային միության երկրները արտադրություն հիմնեն Հայաստանում, ավելի քան 7000 ապրանքատեսակ կարող է Եվրամիության շուկա արտահանվել զրոյական կամ նվազեցված մաքսավճարներով։ Աննա Բալյան, Արման Ղարիբյան, ժամը լրատվական։ Տարիներ առաջ հայաստանցիները գրեթե ամեն օր հանկարծակի ծլած ժառանգության մասին ավետիսներ էին ստանում աֆրիկյան մայրցամաքից։ Այսօր իհարկե աֆրիկյան երկրներում հղացած նման պարզունակ հնարքներով վիրտուալ Հայաստանի բնակիչներին չես մոլորեցնի։ Ավելի հնարամիտ խարդախները նշանախոսության առաջարկներ են անում։ Հորինված ծանրոցների մասին ծանուցումներ ուղարկում։ Մի խոսքով, համացանցային խարդախները ավելի ճկուն ու շրջահայաց են դարձել, մշտապես թարմացվող վիրտուալ այդթակարդներից այդուհանդերձ հնարավոր է խուսափել։ Մասնագետների խորհուրդներին կարող եք ծանոթանալ Սոլինե Միքայելյանի տեսանյութից։ Վստահ էի, որ այսքան սպասելուց հետո վերջապես գտել եմ իմ կյանքի երկրորդ կեսին ու շատ երջանիկ էի ու այս պարագայում անգամ կապ չուներ, որ նա հայ չէ։ Ես հիմարի պես օրը-գիշեր սպասում էի նրա նամակներին։ Ռոմանտիկ ու յուրահատուկ թվացող սիրային պատմությունն ավարտվեց խոշոր չափի դրամաշորթությամբ։ Անժելան սիրո իր ասպետին համացանցում էր գտել, շփվել էին սոցիալական կայքով, հետո հեռախոսով։ Աֆղանստանում խաղաղարար առաքելություն իրականացնող ամերիկացի սպա ներկայացած երիտասարդը սկզբում ընկերության, հետո ամուսնության առաջարկ էր արել։ Համարյա կես տարի շփվում էինք, անգամ նոր տարում խոստացել էր, որ կգա Հայաստան, կծանոթանա ծնողներիս հետ, ձեռքս կխնդրի։ Սպիտակ ձիով ասպետի փոխարեն ամուսնական մատանիով ու թանկարժեք նվերներով նրա ուղարկած ծանրոցի լուրն է գալիս։ Անժելան հավատում է ու վճարում ծանրոցի համար պահանջվող գումարը, որ խաբվել է, հասկանում է միայն երբ դրամապանակը թեթևացնելուց հետո կորցնում է ոչ միայն ծանրոցի, այլև ասպետի հետքը։ Գրեթե նույն սցենարով միայն տարբեր անուններով խաբեբաների որոգայթում այս տարվա առաջին 2 ամսում 4 հայ կին է հայտնվել։ Բոլոր գումարները գրեթե փոխանցվում են MoneyGram համակարգով տարբեր երկրներ, օրինակի համար Հնդկաստան, Մալեզիա եւ այլն։ Բարև, ես Սթիվն եմ, դու շատ գեղեցիկ ես, արի շփվենք։ Նման կարճ բովանդակությամբ նամակներ անծանոթ օտարերկրացիներից հաճախ կարելի է ստանալ, եթե սոցիալական ցանցի ակտիվ օգտատեր ես։ Սկզբում հաջողախոսություններ, հետո առցանց շփման առաջարկ։ Առավել ուշադիրները կարող են նկատել, նամակները հաճախ անգլերեն բառացի թարգմանություն են, այսինքն հեղինակը չի տիրապետում լեզվին եւ օգտվել է օնլայն թարգմանիչներից, բայց երբեմն ցանկալին իրականություն ընդունելու մղումն ավելի մեծ է եւ նույնիսկ ակնհայտ կեղծիքն է աննկատելի դառնում։
ստեղծելով մտերիմ հարաբերություններ տուժողի հետ եւ արդեն իսկ ձեռք բերելով նրա վստահությունը հայտնում է, որ իբրև ամուսնության նպատակով իրեն ուղարկել է ծանրոց։ Կարճ ժամանակ անց տուժողի էլեկտրոնային փոստին նամակ է գալիս կամ հեռախոսազանգ է ստանում։ Մի դեպքում, ասենք Մալայզիայի մաքսային ծառայությունից հայտնում են, որ ծանրոցը ստանալու համար պետք է վճարել, քանի որ փաստաթղթային խնդիրներ կան։ Մյուս դեպքում կարող են ներկայանալ առաքող կազմակերպության ներկայացուցիչ ու հայտնել, թե ծանրոցն ապահովագրված չէ եւ պետք է գումար փոխանցել։ Երբ առաջի անգամ օրինակի համար խնդրում են ուղարկել $600 մաքսային փաստաթղթերի խնդիրները կարգավորելու համար, եթե ուղարկեց, հաջորդ անգամ ուզում են եւս $600 օրինակի համար իբրև այդ ծանրոցը գտնվում է արգելանքի տակ եւ անհրաժեշտ է տուգանք վճարել։ Դա միայն ավարտվում է այն փուլում, երբ տուժողը հասկանում է, որ իրենից գումարներ է հափշտակվում։ Արտասահմանում ամուսնանալու հեռանկարը հաճախ այնքան է կուրացնում, որ նույնիսկ ուղիղ տեղում սայթաքելն է դյուրին դառնում։ Այդ թույլողակից էլ օգտվում են կեղծարարները։ Մեր գործերից մեկով խոսքը գնում է 250,000 ֆուտ ստերլինգ գումար Հայաստան ծանրոցով ուղարկելու մասին։ Ոնց կարող է տենց բան լինել։ Եվ օրինակի համար, եթե Անգլիայից օրինակ ծանրոց է ուղարկում Հայաստան, այդ ծանրոցը ինչու է հասնում օրինակ Մալայզիայի մաքսային մարմիններին։ Հայ կանանց ու աղջիկներին ոստիկանությունը սթափության կոչ է անում, որքան զարգանում է բարձր տեխնոլոգիաների ոլորտը, այնքան դյուրին է դառնում վիրտուալը որպես իրականություն ընկալելը։ Ամեն դեպքում շփվեք որքան ուզում եք, բայց երբեք անծանոթ մարդկանց առջև մի բացեք ձեր դրամապանակը։ Այդ պահից սկսած ռոմանտիկ հարաբերությունները հանցագործություն են դառնում։ Ցոլնե Միքայելյան, Վահե Եղիազարյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։ Կոտայքի մարզի Ձորախբյուր համայնքում վերջին անգամ աշնանը հայտնաբերված բրուցելիոզ հիվանդությունը կրկին գլուխ բարձրացրեց փետրվարի վերջին։ Անվտանգության նկատառումներով մորթվեց 36 խոշոր եղջերավոր։ Օրեր շարունակ գյուղում լարված մթնոլորտ էր։ Անասնաբուժի հետ լեզու չգտած գյուղացիները ցավագին էին ընդունում կենդանիներին ստիպված մորթելու փաստը։ Այդուհանդերձ գյուղացիների մի մասին հաջողվել է իրացնել հիվանդ կենդանիների ջերմային անհրաժեշտ մշակումից հետո անվտանգ դարձած միսը։ Կանխարգելիչ միջոցառումները Ձորախբյուրում եւ հարակից համայնքներում շարունակվում են, քանի որ բակային մորթն ու ավելի քան 700 եղջերավորների անվերահսկելի տեղաշարժը կարող է նպաստել հիվանդության տարածմանը։ Սրան զուգահեռ Հայաստանում մեկնարկել են Դաբաղի եւ Սիբիրախտի կանխարգելման նպատակով իրականացվող պատվաստման աշխատանքները։ Լուիզա Սյուքյասյանն է եղել Ձորախբյուրում։ Դրբոյանների գոմից միանգամից 20 կով է պակասել։ Բրուցելոզով հիվանդ կենդանիները հարկադիր սպանդի են ենթարկվել։ Զգալի կորուստը թերևս փարատում են մնացած առողջ կենդանիները։ Ձորախբյուրի մի քանի ընտանիք սկզբում չի հավատացել անասնաբույժի ախտորոշմանը։ Իհարկե, ով կցանկանա, որ ապրուստի միջոցն ապահովող եղջերավորները մեկ օրում մորթվեն, սպասելիք եկամուտն էլ ընկնի ջուրը։ Իմ վատությունը նա է, որ ես դրական ռեակցիա տված կենդանուն գալիս ասում եմ հիվանդ է։ Ես վատ մարդ եմ։ Ես վատ մասնագետ եմ, այն վատը դրանում է, այ որ չասեմ, ես կլնեմ ժողովրդի թշնամի։ Ձորախբյուրցի Սամվելը չէր համաձայնվում հղի կովը մորթել, նկարը հանել էլ չթողեց։ Կծնիկը վերջացնի, մի քանի օր կանցնի, այդ անասնաբուժին ես կկանչեմ, թող ինքը արունը քաշի տանից տուգի։ Գյուղացին պնդել էր, որ իր կովը առողջ է, որովհետև չի վիժել։ Անասնաբույժը այս հիմնավորումը սխալ է համարում։ Չի կարելի միայն վերագրել վիժումներին։ Կենդանին կարող է բրուցելիոզ լինի մի դեպքում վիժի եւ գյուղացին դա մադի փաթաթան անի, որ տես իմ կենդանին չի վիժել, ուրեմն բրուցելիոզ չի։ Իսկ դա այդպես չի։ Կենդանին կարող է մի անգամ վիժել, հաջորդ անգամ չվիժել։ Ավելի ուշ գյուղապետից տեղեկացանք, որ երկրորդ քննությամբ Սամվելի կովն իսկապես առողջ է, ապա հավելեց, որ գյուղում հիվանդ կենդանի չկա։ Սակայն 101 կասկածելի կենդանուց կրկին արյան անալիզ է վերցվել, պատասխանը կլինի մի քանի օրից։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունում վստահեցրին, որ Ձորախբյուրի անասնաբույժը հանրապետությունում լավագույններից է։ Անասնաբուժության տեսչության պետը անձամբ է զրուցել այն գյուղացիների հետ, որոնք սկզբում կտրականապես հրաժարվել էին բժշկի առաջ բացել գոմերի դռները։ Դժգոհություններ եւ սուբյեկտիվ եւ օբյեկտիվ միշտ կլինեն, բայց դա չի նշանակում, որ աշխատանքները պետք է ժամանակին չիրականացվի, բայց հստակ կա գյուղ կենդանիների պատվաստում ծրագիր եւ այդ ծրագիրը ժամանակին պետք է իրականացվի։ Ի վերջո հաջողվել է հասկացնել, որքան էլ ցավալի է, բայց հիվանդ կենդանիները սպառնում են առողջներին, ինչպես նաեւ մարդկանց։ Այս ցուլիկը Կիրակոսյանների տնտեսության միակ խոշոր եղջերավորն է։ Հիվանդ կովին մորթել են, ինչպես եւ պահանջվում է։ Մանվելը միսը կարող էր վաճառել կիլոգրամը 2000 դրամով, սակայն նախընտրել է ոչնչացնել։ Մարդկա չի թափում օգտագործման, լավ երրացնում են, 100 կիլո, 150 կիլո, 200 կիլո միջև անասունները այդպես միսը կորցնում են էլի։
Մանվել Կիրակոսյանը վստահեցնում է, որ ընտանիքի անդամները առողջ են, թեև հիվանդ կովի հետ շփում եղել է։ Ապահովության համար Ձորախբյուրի ավելի քան 70 բնակչից արյան նմուշ է վերցվել, արդյունքները մի քանի օրից։ Լուիզա Սուքիասյան, Արման Ղարիբյան, Վահե Եղիազարյան, Ժամը լրատվական։ Մտածում էի ինչ ասեմ, ինչպես մեծարեմ կանանց տոնական միամսյակի առիթով։ Չեմ ուզում ձոն ստացվի, չնայած արժանի եմ, բայց ուզում եմ հատուկ առանձնացնել հայ կնոջը իր համեստությամբ ու անձնազոհությամբ։ Տղամարդիկ հենց նրանց թուլության ու քնքշության հաշվին են ուժեղ, այդ նրանք են, որ լուռ եւ ուշադիր հսկում են մեր յուրաքանչյուր քայլը, բարձրացնում են, եթե սայթաքում ենք, բուժում են, եթե հիվանդանում ենք, ոգևորում, եթե ընկճվում ենք։ Նրանք որպես կանթեղ լուսավորում են մեր շրջապատը, ապրում են ավելի շատ ընտանիքի, քան իրենց համար, ու այդ ամենի հետ կարողանում են գեղեցիկ մնալ։ Մեր օջախների ջերմությունը հենց նրանցից է տարածվում, մեր բոլոր հաջողություններն ու հաղթանակները նրանց անձնազոհության արգասիքն են։ Եվ վերջում ապաշխարանքի մի քանի խոսք։ Ներեք, եթե բավականաչափ ուշադիր, նրբանկատ եւ հոգատար չենք եղել, խոնարհումով շնորհավորում եմ, եթերում Կիրակնորյա ժամներ, ամենայն բարիք։